Nara o tekrar. Baba zeytin hepsi yaptı. Ha siz sen zaten kesin maaşını kasın. Top çiğni hemen. Ağa sağa sağa hemen. Kanlı dur mu sağa sağa? Hadi kanlı. Hadi kanlı. Karaş dur. İzle abi beni kanlı abi. Yas bir kanlı lazım. Çok gidip atacak. Ես ինչ անեմ դու քելնե հանդեղ այ իրանը կաշկի գետի մեջ ռունը հայ մլի մելիքան տալուհես մեկի սպանես այսօր բաղո ես աջ անի բայ քարը դիշի դնա ռունը թեքի դեպի ջունը արիստե Ոխի չտա սպանի մեզ Բախեք Տանկը եկա Դա մտի ջուրը ապը Դու առաջ արի նայ Արմենը ոնց է դու գնա Արիստե կանգնի Արմեն թողանք Նկարը է ապը բակու կարծիքով էս ի՞նչ է վադու Ուծունը կենտրոն ապը Արմեն Զարիժայ Gönder Первый пошел. Все, если гнать. Инкнер. Ну инте, вам меня вон творит. Айсенс, ворга, айсенс. Вон. Авазов. Գնա, ես էս երկու քարիկը բրթենք, այս էս կտաս էս հողի մեջը սիրուն էլիս։ Չէ, ինչի՞, ես երկու մեծ քարն ախալ գալու։ Այդքան քար ո՞նց բրթենք։ Երկու հատ մեծ քար ախալ։ Դրանք։ Մեկ է սա։ Ապա մի հատ բուքսերով շիկ չբերենք։ Բայց, արեսա։ Ասա փռա, փռա իր ուտի գետի մեջ։ Տեյ, Արմենի պես, Արմենը ո՞նց արես, նույն ձև արա Արմեն։ Ահա։ Եօք ասա ի՞նչ։ Պես բայ ասա դու գետի մեջ։ Ես հավատ։ Ես հավատ։ Ուղղակի կա կողի, հակառակը, այդ այդ։ Ու մտի գետի մեջ։ Դեր քարյա, տանը նայ, ապտու կանես դու, դու ես արմենով ես մա։ Հաղո դուս եկի դրա հետևից։ Ne yapayım?
Miki çağırmış, tu mi mi çe? Davay. Davay. Pay avaz meç. Kof to kaşoğu. Ne benim o işi sen sen alın ben çıkı. Abi o mat ne eli gete? Gına gına gına. Hamutsun adam eli prosta. Ha ha geldi ama to kokas. Hari hari esku. Ne için gidiyorsun? Kayıt var akıllı. Ha ha. Evet. Ha, da tutan sfarra gelmez de. Ari motos lord. Ha bağır asım enk lese keli. Bazı işte lese kalk haline. Atın sakalı ya. Atormuz ne stalı o sakal? Sağ, pırtank.